Որդիներին առանց մանրամասն ու լիարժեք հետազոտությունների տանում են ծառայությանը, հազանգում են մի շարք զորակոչիկների ծնողներ, պաշտպանության նախարարությունից կարճակադարձում են, հետազոտություններն իրականացվում են օրենքով, իսկ արդյունքների հետ համաձայն չլինելու դեպքում կան բողոքարկման ընթացակարգեր։ Ծնողներից մեկը անանուն մնալու պայմանով պատմեց ազատությանը, որդին տեսողական խնդիրներ ունի դեռ 2021 թվականին աչքերի վիրահատությունից հետո տարկետում էր ստացել, դրանից հետո մասնավոր բժիշկ կստուգելու երկրորդ վիրահատությունն է նշանակել, բայց զորակոչով զբաղվող ծառայությունները հրաժարվում են վիրահատել, ավելին պնդում են, խնդիր չկա, տղային էլ պետք է տանել ծառայության։ Ոնց հասկանան 21 թվականին վիրահատություն տեղի ունեցել է, 22-ին էլ վիրահատության հիմքով, իրան ազատում են բանակից, տարեկետում են տալի մի տարով։ Հիմա ցուցված է վիրահատության ու ասում են գնա։ Մայրն անհանգստացած է, կարդում է բժշկի եզրակացությունը, որ տղան չպետք է ֆիզիկական ծանրաբեռնվածություն ունենա ու հարցնում, նման պայմաններում ինչպես է որդին ծառայելու, հատկապես երբ վիրահատության կարիք կա։ Կարկամել էր, որ վիրահատություն նշանակած բժիշկը հետո վախեցել է պնդել իր ցուցումը։ Մեկ այլ դեպքում էլ ծնողը պատմեց, որ բուժման կարիք ունեցող տարկետում ստացած զորակոչիկին առանց պատշաճ բուժում առաջարկելու են փորձում զորակոչել։ Բանակի խնդիրներով զբաղվող իրավապաշտպան կազմակերպությունը ձմեռային զորակոչի վերաբերյալ ավելի քան 3 տասնյակ բողոք է ստացել, մեծ մասը վերաբերում են առողջական խնդիրներին, ասում է Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի իրավապաշտպան Նազելի Մովսեսյանը։ Տրամաբանական է, որ այս պարագայում գնախնդրել որևէ առողջական խնդիր ներկայացնել շատ ավելի թեթև եւ զորակոչիկին ուղարկել ծառայության ավելի շատ որպես հանակ, առանց հաշվի առնելու, թե ինչ խնդիրներ եւ հետևանքներ դրանք հետագայում կարող են առաջացնել։ Այսինքն հիմնական պատճառը դրա բանակի համալրումն է, բայց ոչ որակապես, այլ քանակապես։ Դիմումների մի մասում զորակոչիկներն ու ծնողները նշում են, որ թեև առողջական խնդիրներին տղաները ճանաչվել են պիտանի, իսկ մյուս մասի դեպքում էլ բողոքում են առողջական հարցերը վիճարկելու ընթացակարգերից։ Ոչ բոլոր առողջական խնդիրներով են զորակոչիկները հետազոտում եւ հետեւաբար առողջական վիճակի պատկերը ակտերում, համաստաթղթերում չի արտացոլում զորակոչիկի իրական առողջական վիճակը։ Իրավապաշտպանը մեկ այլ համակարգային խնդիր է ներկայացնում. որոշ դեպքերում բժշկական կենտրոնը հրաժարվում է զորակոչիկին հետազոտել վճարի դիմաց, պնդելով, թե զորակոչիկ է ու առանց ուղեգրի չեն կարող ստուգումներ անել։ Առողջապահության նախարարությունից, սակայն, հակադարձում են, նման համակարգային խնդիր չկա։ Իրավունք չունեն իրեն չհետազոտելու, քանի որ մարդը ներկայանում է իր առողջական վիճակը պարզելու։ Մինչ իրավապաշտպան կազմակերպությունում պնդում են, զինվորական հանձնաժողովները եւ բուժ հաստատությունները զորակոչիկների առողջական վիճակը գնահատելիս երբեմն անաչառ չեն, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակում նման եզրահանգում չեն անում։ Մեզ հասցեագրված բողոքներով ես որևէ դեպքում միտում չեմ նկատել, այսինքն բողոքների ուսումնասիրմամբ ստացված պաշտոնական պարզաբանումներով մենք չենք արձանագրել դեպք, որ իրականում առողջական վիճակով ոչ պիտանի զինծառայողը ներգրավի զինված ուժեր։ Զինծառայողների եւ նրանց ընտանիքների անդամների իրավունքների պաշտպանության բաժնի պետի խոսքով այս ձմեռային զորակոչի բողոքները բաժանում են 3 տեսակի. փորձաքննություններ, ուղեգրերի տրամադրում, տարկետումներ։ Անդրանիկ Գեղոյանի գնահատմամբ շատ դեպքերում կա հաղորդակցության պակաս։ Օրինակ, շատ դեպքերում կան բարդ բժշկական տերմիններ, որոնք ոչ զորակոչիկի համար է լինում հասանելի, հասկանալի, ոչ էլ նրա ծնողի։ Այնինչ երբ որ բժիշկները, նույն զինկոմիսարիատի իրավասու ներկայացները զորակոչիկի հետ ճիշտ հաղորդակցություն վարեն, այս խնդիրները ևս կլուծվեն։ Նաև պետք է որոշման մասին, եզրակացության մասին ճիշտ պարզաբանել, ճիշտ բացատրել նաև և զորակոչիկին, և իր ծնողին։ Մեկ այլ խնդիր է տարբեր հաստատությունների միմյանց հակասող եզրակացությունները։ Եղոյանի խոսքով դրանք երբեմն պայմանավորված են նաև սարքավորումների որակով։ Որոշ դեպքերում իրենք առաջարկում են քաղաքացուն չուղեգրել այնպիսի բժշկական հաստատություններ, որոնցից բողոքները շատ են։ Տարբեր բժշկական կենտրոններ տալիս են տարբեր եզրակացություններ։ Երբեմն եզրակացությունները լինում են սամանային, այսինքն զորակոչիկը լինում է պիտանի կամ ոչ պիտանի։ Օրինակ, աչքի տեսողությունը, կարճատեսությունը 6D, այնինչ 6D-ից ավելին լինում է ոչ պիտանի, 6D-ից պակասը լինում է պիտանի։
Ավելի քան 4 տասնյակ բողոքներ ստացած պաշտպանի գրասենյակում, որտեղ միտում եւ կեղծիք չեն արձանագրել, պնդում են պաշտպանի հատուկ ուշադրության ներքո են զորակոչիկների իրավունքները եւ անում են հնարավորը պաշտպանելու զինվորի շահը։ Պաշտպանության նախարարությունն իր հերթին հորդորում է գործընկեր կազմակերպություններին զորակոչիկների համաձայնությամբ իրենց ուղարկել վիճահարույց դեպքերի մասին տվյալները, որ հասցեական զբաղվեն խնդրով։ Ձմեռային զորակոչը կավարտվի հունվարի 31-ին։